պերես դես մինայի ես եկա լոգնում կտրաշվում կտենաս որ հերդ կարքին տղայա ծովը տանը Սպարտակ լավ չարեցիր նայել մեզնից ոչ պակաս սպասում էր քո վերադարձին լավ էլի կարող ես իրան չեմ ճանաչում որպեսզի նորից չշարունակեն գնալ նույն ճանապարով ավելի լավ խոսեք հասկացեք իրար ես էլ ձեզ մի բան եմ խնդրում Թողեք ես որոշեմ իմ քայլերը։ Ես նոր եմ դուրս եկել ու ցանկանում եմ մենակ տղուս գրկել, զգալ իրան, բաց թողածս լրացնեմ, այդքան բան։ Հա, Սպարտակ ջան, էլի արա այնպես, ինչպես դու ես ճիշտ գտնում։ Բայց նրան արհամարել հարկավոր չէր։ Չտեսար ոնց էր սպասում, որ գրկեիր։ Իսկ դու քեզ պահեցիր օտարի պես, ավելին, արհամարեցիր նրան։ Դուք ի՞նչ գիտեք ես ինչ եմ զգում։ Հմ։ Ինչ գիտեք իմ ապրումները։ Ինչ գիտեք ես ինչ օրեր եմ ունեցել խցերում։ Էշտեք խոսում էլի։ Ես իր ամեն մի բառը հիշում եմ։ Ամեն մի բառը։ Տղա ջան, դու քեզ միշտ բարձր բահի, վեհանձն եղի։ Մենք էլ էինք ասում, որ դռները փակելու ենք, չենք բացելու։ Բայց չստացվեց։ Տեսնելով ոնց է բալիտ կրկած դռանը կանգնած։ Սպարտակ ջան, այդ գանձին, որ գրկել ես, նայա քեզ պարգևել։ Ներկա պահին ինչ ասես զգում եմ։ Կարեք ինձ հանգիստ թողեք, ես ինքս ինձնից կլուխ հանեմ։ Լարի ախպերը, լարի տենը միշտ կա, ոնց ես։ Ջան, ջան, լը մի րոպե։ Ուզում էի գրկեի, բայց միևնույն ժամանակ չջոգի հզոր ուժեր ինչեր ինձ հետ պահեց։ Չոր նոր տարօրինակ զգացողություն կար ներսումս։ Նայում էի ու չգիտեի ինչ եմ զգում, բայց հաստատ խորտություն կար։ Սպոն ինձ ատում է, և նա դա չթաքցրեց։ Այնքան զզված ու հիասթափված ինձնից, որ նույնիսկ ձևական չգրկեց, բարձ ասեց. «Իսկ ես դրան ոնց էի սպասում»։ Բայց ինքն արդեն ազատության մեջ է, դրանից մեծ բան չի կարող լինել, իսկ ես կհասնեմ իր ներմանը։ Ազիզ եկար։ Սիրում եմ։ Շատ եմ սիրում, որ դու քո լավն ու վատը տարբերում ես։ Հասկանում ես, որ էլ առաջվա էներգիան չունես, որ չպտի մինչև գիշերվա հազարը մնաս գործերիդ մեջ խրված, ցավը տանեմ։ Աչքդ լույս։ Հը՞։ Ես էդ ազատության մեջ ասում եմ աչքդ լույս։ Մեռնեմ ես քո ջանին, մեռնեմ ես քո բարի հոգուն։ Վերջը արեցիր հա այդ։ Այ ես գիտեմ է քո նմենակ լեզունա, գիտեմ էլի։ Դու քո երեխի համար կյանք էլ կտաս։ Ես որ իմանայի դրանից հետո կմեռնեմ էլ մեկը, ես այդ Բալայան դեբիլին ազատություն չէի տա։ Իր հարիվ հերն ազատել իրան։ Հա։ Ջան, դեմ հատուղ ազատության մեջ լինի, մենակ մեր երեխեն երջանիկ լինի։ Քեզ համար էլ ջան դամ, հա։ Էն որ այդ ամասունը մահափորձ է կատարել իմ դեմ, ու ես շատ պատահական չեմ մահացել, ուրեմն կարելի է աչք փակել այդ ամեն ինչի վրա ու իրան ներել։ Վայ։ Նեղացնում ես, ցավը տանեմ։ Նեղացնում ես։ Ինչի քո համար նորություն է, որ ամենաառաջինը դու ես իմ կյանքում, հա՞, որ քո առողջությունը իմ համար ամեն ինչ է։ Ես ասես չեմ թողնելու։ Ես գնալու եմ մինչև վերջ, ինքը պատասխան տալու իր արածի համար։ Ինչ ես մտադիր անել, Ազիզ։ Ամեն ինչ։ Ինչքան զենք ունեմ, պիտի հանեմ Բալայանների դեմ։
Աստված սիրես չարժի։ Իսկապես չարժի։ Աստծո զայրույթ անվերջ շարժելով հասնելու ենք նրան, որ մեր ու այդ դրանց ընտանիքների մեջ մի զոհա լինելու վերջը, որին ես հաստատ չեմ դիմանա։ Ինձ քո ահու վախով չես կանգնեցնի։ Բայց ինչի համար է այս պատերազմը։ Փողի, փարքի, դիրքի, բիզնեսի, թե դու տենց էլ չհասկացար, որ քո աղջիկըդ սիրում ա դրան, անկախ ամեն ինչից սիրում ա։ Հենց դրա համար էլ ինքը ինձ համար այլևս գոյություն չունի, ես դա իրան շատ պարզ էսօր հասկացնել տվեցի։ Տեսել ես երեխուն։ Հա, եկել էր ինձ մոտ ճշտելու, թե ով ա Ապորինի Բալայանը։ Հա, դե դու իհարկե չասեցիր, չէ, ջանուր։ Իհարկե ասեցի, ինքն էլ շատ տխուր հեռացավ, իմանալով, որ տանոնա։ Բայց ինչի դա արեցիր, ինչի ասեցիր։ Իսկ ինչի պիտի չասեի։ Հեն ասա, դու նոր պատերազմն արդեն սկսել ես։ Աղջիկը կլռի, աղջիկը հանուն իրա դեբիլի պատրաստան նույնիսկ իմ բերանը փակել։ Իսկ եթե ավելի անկերծ, ես դեռ չեմ ուզում օգտագործել տանոյի փաստը։ Ջանուր, մեռնեմ ես քեզ, արի խաղաղ ապրենք էլի, արի խաղաղ ապրենք։ Յուրիկը գժված է, եթե ես Յուրիկի դեմը չառնեմ, վաղը կամ մյուս օր Մաքսից էլ եմ մեզ զրկելու, նա հաստատ կխլի մեզնից Մաքսին։ Մաքսը մերնա։ Այո, ու նրանք այդ մտքերը արդեն հաշտվել են։ Չի հաշտվել։ Քեզ ա թվում, թե հաշտվել ա։ Հարմար առիթի ա սպասում։ Ես նույնիսկ զգում եմ, որ իմ դեմ թակարդ ա լարում։ Էնը լողորմածիկ Ֆիլիպի ու նրա անբարոյական քրոջ հետ։ Ազիզ, ես գնացի՞ր։ Հա։ Զանգ եմ երեխուս տրամադրությունը հասկանում, իմանամ այդ Սպարտակը ոնց ա իրան ընդունել։ Որ ուզենար հետս շփվել կզանգեր, հա, ուրեմն չի ուզում ձենս լսի։ Քանի որ մեր սենյակում չտեղավորվեց, մենք տեղափոխվեցինք այստեղ։ Ուզում ա քնի, հա՞։ Դոր։ Դե դու պարկի մի քիչ հանգստացի, պապան է գնալ լողնա, թրաշվի, բանանի գա, հա, կլնի տենց։ Դե կլնի։ Դու չես կարող ինձ չներել։ Սպո, ինչի ես լռում։ Ուզում եմ հասկանամ, ինչ եմ զգում քո հանդեպ։ Ոբշե, ով ես դու իմ համար։ Ես էլ արդեն որևորդ անգամ նույն բանն ես ասում։ Եթե ես խոսքեր ասում ես ինձ ցավ պատճառելու համար, ասեմ, որ սրանց ուժեղ ցավ ես էլ չեմ պատկերացնում։ Կապ չունի, որ արհամարում ես ինձ, անտեսում ես։ Կարևորը դու ազատության մեջ ես ու դա ինձ համար ամեն ինչ ա։ Սպո, ես սխալվել եմ։ Ես հիմա գիտեմ, որ դու չես ցանկացել հորը սպանել։ Դու ոնց իմացար, հմ։
Քնեցիր, երազի թերը դեկավ, ասեց, որ ինպես են անմեղա, հա? Այս ժամանակ հատվածում շատ բան տեղի ունեցավ, ես շատ բան հասկացավ, ինձ համար շատ բան պարզ դարձավ. Մեկը ճիշտ ես, իրոք որ շատ բան պարզվեց, իմ համար էլ, ես պրոբլեմները պետք են գիտես, ես փորձությունները, ժամանակակ ես տալի մտած ես արդյոք, ճիշտ մարդիկ են քեզ շրջապատած, արդյոք արժանի են այդ մարդիկ, որ քո կողք կլինեն, ու ամենակարևորը, արդյոք արժանի ընտրություն ես կատարել. Հաստատ ինձ աշխարի ամենը երջանիկը չեմ սկում, ոնց որ առաջ, այս ինչը վապշե հետս կատարվում։ Պիտի օգտվեմ Լիլիի բացակայությունից։ Չգիտեմ էլ ուրախանամ քեզ ես տանը նորից տեսնելով, հույս փայփայեմ, որ հետդ կխոսեմ, թե մի անգամից ասեմ, որ Լիլին տանը չի ու դու կգնաս։ Ես եկել եմ իմանալով, որ Լիլին տանը չի։ Պաստորեն ինձ մոտ ես եկել։ Պաստորեն, հա, զարմացած ես։ Դե հազար անգամ դուռը երեսիս փակելուց հետո զարմանքս պիտի որ քեզ չզարմացնի։ Գիտես, ես երկար չեմ կարա քեզ հանդուրժեմ։ Մի անգամից ասա, այդ ինչ էր այդքան երկար ժամանակ ուզում մեզ ասեր, ու քեզ այդ հնարավորությունը չենք տալիս։ Իսկ ինչի ես մենակ։ Ֆրիկն ուրա։ Թե դու ներքին ձայնով զգում ես, որ հենց քո մայրն է։ Ես երազում եմ, որ դու ոչ իմ հետ կապ ունենաս, ոչ էլ Ֆրիկի։ Մենք մի ընտանիք ենք, ու մեկիս ցավը մյուսին էլ է խոցում։ Իսկ դու մենակ կարաս ցավ լինես մեր համար։ Այդ դեպքում չեմ հասկանում գալուտ իմաստը։ Ես էլ չեմ հասկանում։ Կամ չէ, հասկանում եմ, ուղղակի ես չեմ կարա կասկածա սրտումս ապրեմ։ Մտածեմ, որ քո արյունը կարա իմ մեջ լինի, ու իմ կյանքը ես հարամված կհամարեմ։ Եթե միայն կասկածը ատելության բալեցնում իմ հանդեպ, ինչ կլինի այն դեպքում, եթե իմանաս, որ հենց դու ես իմ տղան։ Ես չեմ կարա քո տղեն լինեմ։ Այդ դեպքում ինչու ես եկել, հա? Ինչի ես եկել կամ ինչի Ֆրիկին հետ չես բերել։ Ավել լավ էր չգայ, կնախընտրեի կասկածներով ապրեի, քան գայ ու… Այնպես չի, որ ես գիտեմ ձեզնից ով այն որդին։ Եթե թողնեի խոսեի, հենց դա էի ասելու։ Ես ուղղակի ուզում էի ընդհանուր հայտարարի գայինք, ուզում էի ԴՆԹ-ի անալիզ հանձնենք, հասկանալու ձեզնից որ մեկն այն որդին։ Մենք այդքան հասկացող լինելով, գիտենք, որ ԴՆԹ-ն հորետ են հանձնում։ Խոսքը դե դուր ես տանում։ Ով ա քո հնարավոր երեխու հնարավոր հայրը։ Այս ինչ վիճակա, մեր նման սկսել ես գլուխ պահել, չէ հասկացա օրվա վերջան օր գալիս ես գործի, հա։ Փող չես տալիս, ձերի աշխատացնում ես։ Լմյատ էլ հետը բողոքում ա, պատկերացրու։
Ասայի բրատ։ Ես ես մարդու լեզվի վրա չեմ կարա։ Դե քաշեք։ Այն ժամանակ որ ձեզ ասում է սրան այդքան երես մի տվեք լեզուն մի երկարացրեք, բաբին լսող չկար։ Իմ ախպերները ինչ անում են, լավ են անում, բաբի աղջիկ։ Բաբի լավ։ Ինձ թվում է այս մեր դարում էլ պետք չի խելոք լինել։ Համել հեսա երկու ամսից արդեն դպրոցա գնալու, այս ամեն ինչն էլ ճիշտ է էլ։ Թե չէ որ մենք փոճու ժամանակվանից խելոք հուլ ու հնազան սրան հետևից գնում գալիս էինք, ով էր պատճը դնում ճակատին։ Լսրանն այ բաբի, ով էլ խելոքությունից խոսա։ Դու ու Վիտուսը այլանդակ չարեք, ես ինձ ինչ հիշում եմ տանուն ձեզ դաստիարակում էր։ Իրանք հիմա էր են չար։ Վիտուսին իրիկ արդեն խելոքացրել ախպերս։ Ահա, քեզ էլ ոնց որ խելոքացնող գտնվե։ Այ վրա ոչ բամբասան հեսա գալիս եմ, հերո։ Վիտուսը ուր ա տանը։ Չգիտեմ Դավժան, ոնց որ դուրս եկ։ Գնամ այս սեղանի բաժակները բերեմ։ Դավայ, դպրոցի արծով զբաղվում ես։ Արդեն ժամանակն է, պիտի զբաղվեմ։ Ճիշտ է, ես մի շիճապ հնարավորություններ չունեմ, բայց ամեն ինչ կանեմ Դավայի համար։ Պարտադիր չէր Միշին հիշատակել։ Բանը, տխուր ես։ Բոլորիս հետ էլ պատահում եմ, կախվածահորից, պահից, տխրում ես առանց պատճառի կամել, ինչ-որ պատճառներով, իմ դեպքում դրանք շատ են։ Ես չլինի ինձ սխալմամբ է զանգել։ Իհարկե սխալմամբ չեմ զանգել։ Ներողություն եմ խնդրում իմ վատ պահվածքի համար։ Չէ, ներողության կարիք չկա։ Որ չխափեմ, բայց ճիշտ ասած ինձ վատ զգացի։ Ֆրիկ, ես խնդիրներ ունեմ։ Չհասկացա, բայց ինչի՞ համար եմ։ Ես որ քո կյանքում կամ դուքի պետքա խնդիր ունենաս, չհասկացա։ Մի հատ ինձ շուտ ասա տենամ այդ ինչ խնդիրը։ Հեռախոսով չեմ կարող։ Եթե քեզ հարմարա կարող ենք հանդիպել։ Ոնց որ էս ավալոտ ասանք։ Հետդ պետքա բարձանամ, թե սպասեմ մեքենայի մեջ Քավոր ջան։ Ի՞նչ Քավոր, արա գժվար։ Շեֆ ջան, սանիկներդ այնքան են Քավոր ասել, որի մեջ էլ ա տպավորվեք Քավոր բառը։ Տպավորվելա։ Թե նամյոքներով բաները սանա, որ Քավոր դառնամ քեզ էլ։ Կարո՞ղ գիտեք ես քաղաքի Քավորն եմ, արա ես։ Դու որ չգաս, բայց ծաղիկներով ա բարձացնելու վերև։ Շեֆ ջան, բայց ինչի համար եմ, որ դու պիտի ծաղիկ բռնես։ Ես կյանքում մի անգամ եմ ծաղիկ բռնել, ու մինչև հիմա ինձ եմ բռնել, որ ձեռից էլ չի կարա փոք գա։ Դա իմ վարտն ա։ Զգուշքը բռնես ծաղիկները, հագին փող եմ տվել։ Շեֆ ջան, բա որ հարկն ա։ Արա պապայի գերեզման, կարո՞ղ գիտես սիրածից տուն ենք եկել, արա։ Բախյուն տուն ենք եկել։ Արա, լսի, դու կարող անտանիք կանդես, գիտես։ Դավայ, գնացինք։ Պաստորեն, դու էլ չգիտես քո երեխու հերովը։ Անուղեղ ընկերուհիդ քեզ կարպիչի անունն ա տվել։ Դրա համար ես էստեղ եկել, չէ՞։ Լիլիի մասին խոսալուց բառերը չափավոր է, իսկ իմ ստեղ գալ լրիվ ավելորդ էր։ Սպասիր։ Շեֆ ջան, սյուրպրիզ արեցիր, որ չասեցի Վիտուսի համար են ծաղիկները։ Լմիրոպե Գորիում Վլադիմիրովիչ, կարաս ներս մտնես կա, որ ես արդեն գնում եմ, իմ բոլոր հարցերի պատասխանը ես արդեն ստացել եմ։ Ես հարցնացու լայախ չի անում քեզ ճարապարի, որ մերացունա ճամփում։ Հարցնացու ստանը չի։ Մենք էլ Կորյունի համար եկել ենք աղջիկ ուզելու։ Այս տանը բացի Լիլիից ուրիշ աղջիկ չկա։ Ո՞նց։ Ով կասի, որ Ագնեսը տղա է, թող առաջինը քառնետ ինձ վրա։
Կարպիչ, ինչի ես եկել? Քո ձեռքն ու սիրտը Վալոդիս համար խնդրելու։ Անցի, Գորի Վլադիմիրովիչ, հանեցին ես։ Հաջող, Կարո։ Հա, գնում ես, դելա, պակա, բալես։ Կարպիչ, ես խեղկատակիդ վերցրու ու դուրս գնա այստեղից։ Ձենդ Կորյուն Վլադիմիրովիչի վրա չբարձրացնես։ Դու գիտես ով ա։ Կարևոր չի ով ա։ Քեզնից նամուսով ա։ Կորյուն Վլադիմիրովիչ, пожалуйста, за дверью подождите. Հա։ Արա դռան հետևս սպասի, էլի ասա կգա։ Ես քեզ իմ տուն չթողեցի, որ ներս եկար։ Իմ հրավերքները ես եմ կազմակերպում։ Բայց ափսոս, մոռացար Վալոդի ձեռքից ծաղիկը վերցնել։ Դուրս գնա։ Ինչ է ինձ թվում, որ Սանիկս էլ նույն հարցով էր եկել քեզ մոտ, ինչ որ ես։ Վիտուսը իմ Սանիկն է։ Իսկ քո ի՞նչն է։ Տղե։ Այսօր ոնց որ իրար հետ պայմանավորված լինեք, բոլորդ նույն հարցով ինձ մոտ եք գալիս։ Խոստովանում եմ, որ մինչև վերջ, մինչև Սպարտակիս տեսնելը չէի հավատում, որ բերելու ես։ Հավատ չեմ ներշնչում երևի։ Ամեն ինչ լավ է, միայն թե Սպարտակս իր վերաբերմունքով շատ լարված վիճակ է ստեղծում։ Պապա ջան, տղես խիստ արիավորված, չի կարողանում մորը նա ինչ անի։ Սիրտս ցավաց եմ գայի համար, Սպարտակը իրեն սխալ պահեց։ Քանի որ երկուսն էլ իրար շատ են սիրում, ինչքան էլ վիրավորված լինեն իրարից, նեղացած, միևնույն է, վերջը հաշտվելու են։ Ժամանակի հարց է։ Աստված տա, մեզ համար, բոլորիս համար լավ կլինի։ Այս պրոբլեմները պետք են գիտես, այս փորձությունները։ Ժամանակա քեզ տալի մտածես արդյոք ճիշտ մարդիկ են քեզ շրջապատած։ Արդյոք արժանի են այդ մարդիկ, որ քո կողք կլինեն։ Ու ամենակարևորը, արդյոք արժանի ընտրություն ես կատարել։ Սխալներն ուղղելու համար երբեք էլ ուշ չի։ Ես թույլ չեմ տա, որ դու քո կյանքում ինձ սխալ մարդ համարես։ Եթե անծանոթ լինեի Քավորի ոչին, կուլ կտա իր ներկայացումը։ Լիլիկի ասացի մեջ համոզվեցի, Քավորնա դրա երեխու հերը։ Բայց թե ով է երեխեն, էդ ոչ ոք չգիտի ու լավ կլինի, որ չի իմանան էլ։ Ես մենակ իմ անունից կարամ խոսեմ, կարող է Ֆրիկը մտապոխվի, երբ իմանա, որ Քավորը կարա իր պապան լինի։ Սա ղոտա, սա հարցականի տակը։ Երանի թե ոչ ես, ոչ Ֆրիկը արունակցական կապ չունենք Քավորը իր սիրուհու հետ։ Հիմա հասկացար, որ դու կապ չունես այդ ամենի հետ։ Նախկին ընկերսը հայտնվել ու որոշել է ներխուժել իմ կյանքը։ Դա պատճառով էլ էլի ենորով էր թե արանին դասնին։ Այդ ժամանակ նոր բաժանվել էինք։ Պաստորան ինչ ա ստացվում, ես քո արցունքները մաքրեցի, ինքը նորից ներխուժեց քո կյանք։ Ու իր հետ նորից արցունքներ բերեց։ Դու հիմա էլի սիրում ես իրան։ Ինքը ինձ մեծ ցավ ա պատճառել։ Հիմա իրա ուզածն ի՞նչ ա։ Նորից քո ընկեր դառնալ։ Ուզում է հարաբերությունները նորից վերականգնի ու հետապնդում է ինձ։ Ով տեսնում եմ քո մտքին էլ կա։
Ֆրիկ, ես չեմ ուզում մեր հարաբերությունները փչացնել։ Մեր հարաբերությունները, այսինքն ոնց։ Արի անուն որոշենք մեր հարաբերություններին, որ ես իմանամ ոնց վարվեմ քո նախկին ընկերոջ հետ։ Ինձ մի քիչ ժամանակ տուր։ Իսկ իր հետ պետք չի, որ նույնիսկ հանդիպես դու։ Լավ, էլ սիրում ես նախկին ընկերոջդ։ Լավ, էլ մտքիդ կա, որ հայտնվի կյանքումդ։ Իսկ ինձ որպես երկիչ ես, հա, պահում ձեռի տակ։ Հայաստանում ոնց որ մոդա լինի ուշ հասկանալը։ Բոլորիդ նույն բանը մի քանի անգամ ասում են, բայց դժվար է հասկանում։ Օ։ Տարիներ են անցել, բայց դու դեռ իմ ներկայությունից հուզվում ես։ Դա նշանակում է, որ քո ներսում դեռ չի մարել այն զգացմունքը, որ մի ժամանակ տածում էիր իմ հանդեպ։ Ես քո ցինիկ պահվածքից կուշտ եմ դուրս գնա։ Ո՞վ է տղեդ։ Եթե Վիտուսը չի, ուրեմն Ֆրիկն է։ Եթե Ֆրիկն է, ուրեմն ես պիտի իմանամ, թե ով է պապան։ Եթե դու չես, ապա քեզ համար ի՞նչ տարբերություն, թե ով է։ Ի՞նչ տարբերություն, թե նրանցից ո՞ր մեկն է իմ տղան։ Լսի, Ագնես, մինչև դու Յուրիկը ինչ-որ բաներ եք մտածում, ես ձեր այդ մտքին արդեն իրականություն եմ դարձնում։ Միշտ հիշի դա։ Յուրին ինչի խառնեցիր։ Ոչ մի խոսք իմ ականջի կողքով հենց այնպես չի անցնում։ Ես ամեն ինչը լավ լսում եմ ու լավ մտապահում։ Յուրիկն ես վերջերս նույն բանի մասին էր ասում, որ ես ինչ-որտեղ ապօրինի զավակ ունեմ։ Այնպես որ քո ու Յուրիկի ցերեկով անցած ճանապարհներով ես գիշերն եմ անցնում։ Բայց ըմբլջան, հետո էլ ասում են, ոնց է հազար տարվա ընտանիք քանդվում։ Հերիքա երկու-երեք Ագնես լինի հանրապետությունում, որ մի ամբողջական ու առողջ ընտանիք չմնա։ Բա այնպես որ ես իմ ուզած ճշմարտությանը միշտ էլ հասնում եմ։ Իսկ քեզ ասեմ, որ ընտանիքի գլխին պիտի առողջ տղամարդ լինի կանգնած։ Այդ դեպքում ինչքան էլ Ագնես լինի հանրապետությունում, ընտանիքը չի քանդվի։ Հաջողություն։ Դրսի դուռը ուրիշ գույն արեք։ Քո հետ լկտիության համար մի լեզուդ կտրելու եմ։ Ինչի ես նյարդային անում Ագնեսի տա։ Զանգեր, ասեր, մի քիչ ուշ կգայ, որպեսի գործդ կիսատ չմնար։ Քեզ ասել եմ, չէ՞, ձեռքերդ ինձ չհասնեն։ Իսկ Կարպիչի հետ զգուշ մի քիչ։ Կինը, որ իմացավ, սևդ կտա։ Այնի շաշոտ ա մի քիչ։ Իր ադամը չես կարա առնաս, եթե իմանա։ Այ լկտի, ես քեզ չէի ասել, բերանդ փակ կպահես Վիտուսիկիդ մոտ։ Բայց ես ինչ եմ ասել Վիտուսին։ Որ Կարպիչն ա երեխայիս հայրը։ Գլուխ չեմ հանում, Վիտուս ինչ էր անում այդ կնոջ մոտ։ Շևջան, են ճիշտեր են, որ ասեցիր էր, են էլի, որ իպր գնացել ենք իմ համար այդ աղջկան ուզելու։ Դու լրիվ դեբիլ ես արա։ Դրանից ինչ աղջիկար, դա որ վաղտին ամուսնանար, Քութայի տղակ ունենար։ Հա, պաստորեն լավ ա պահպանվել։ Չհասցրեցի Յուրիկի պահով ռեակցիան հասկանալ, բայց ոնց որ թե չեմ սխալվում, ճիշտ հետքին եմ։ Շևջան, մեկ էլ մի հարց էլի, այս ծաղկի փունջը ինչ պետք է անեմ։ Տարդի տատիկիդ գերեզմանին ինչ պետք է անես։ Վայ, բայց տատիս ողջ է։ Հա, դե բան արա, զանգի են 52 տարեկան Արտուրիկին, տուր իրան թող տանի դնի իր տատիկի գերեզմանին, որովհետև իր տատիկը հաստատ մեռած է, այն էլ բավականին հայտնի տատիկը։ Լավ, եղավ Շևջան։ Եղավ, չէ, արա, հետ քշի գնացինք, դավայ, եղավ։
Մեր բախտը մեր է դա։ Երեք ընկերում սիրեցինք, ուրիշին սիրեց կամ էլ ուրիշին նեղավ։ Մի վարկյանք սպասես, ապե։ Վարյոր։ Արև։ Ծանոթենք։ Լիով անունս, ժենի ինգերն եմ, եթե ոչ նշանացը։ Դե որ մոտեցել ես, ուրեմն գիտես ես ով եմ։ Դե շատ բան գիտեմ, ուղղակի ավելոր ժամանակ չծախսենք, անցնեմ բուն հարցին։ Ես էլ եմ ուզում քեզ տեսնել։ Դե քանի որ առաջի քայլը ես եմ արել, ես կխոսամ, դու էլ կլսես։ Ու ինձ թվում է խելոք կվարվես։ Ժենին իմ ընկերուհին է, ու մոտորորես էլ նշանվում ենք։ Այդ երևի դու այդ սաղ պետք է անցյալ ժամանակով ասեիր, հա։ Անցյալն ու ներկան շատ լավ եմ տարբերում։ Ուղղակի քեզ կարող է ժենին լրիվ ուրիշ բաներ ասած լինի։ Ես քեզ ասում եմ, կրվել ենք, բարիշել ենք ու մոտորերս են նշանվում ենք։ Ու ես թող լինի քո, ոնց ասեմ, վերջի հանդիպումը իան, վերջի տուն ճանապարհելդ։ Մարդավարի ասում եմ, չէ՞, քեզ հասկացի։ Դրա համար բոլոր հարցերս անպատասխան թողեց։ Սիրում է ինքը սրան։ Հե, հասկացանք իրար, թե պրոբլեմ կա։ Չէ, չկա պրոբլեմ։ Գոնե իմացանք Սպարտակ Բալայան չի։ Ջան, հանձնարություն կա, թե գնամ տուն։ Չէ, գնա տուն, քնի, կարող է դա քեզ օգնի։ Ես բարձանում ես, Ազիզ։ Գոյուն, սենց ինչ են անում, բարձրանում են, թե ինչ ունեն։ Ես իմ շեֆ, քեզ ո՞րն է պետք։ Ձեր գեղիցա, հա, մոռացել էի ասել, որ խոսես հետը կարող է բարեկամել դուրս գա։ Կամ էլ կարող է աղբերը տել ըլի։ Լավ, ես էլ գնամ, բարի գիշեր ձեզ։ Կորին, Կորին ջան, շեֆը դեռ չէր սենց տխուր։ Ես էլ զգացի, որ տխուր էր, բայց սենց չէր, այն չաղլիկ կնոջ տանից, որ դուրս եկանք, տրամադրություն արդեն չուներ։ Չաղլիկ կինով այդղը։ Մեկը կա, անընդհատ շեֆի մոտ հիվանդանոց էր գալի։ Ես որ մի անգամ եմ տեսել, այդ քանի անգամ ա եկել։ Կորյուն։ Բանը, Ֆիլիպի քուրնա, գործի բերումով էր գալի գնում, այդ շեֆը իրան չէր ընդունում, չէր ընդունում։ Վտանգ եմ զգում, եթե թուլացա թշնամիներս վրա կտան ու կուլ կտան, իսկ էտ ամբարոյականից երեխա ունենալը կլինի կյանքի ծաղրն ինձ համար։ Ես Յուրիկի վրա էի ծիծաղում, բայց արի ուտես, որ կյանքն էլ ինձ վրա է ծիծաղում։ Բայց ես Յուրիկի պես հարիվ չեմ, որ օդիցում դեմ տան հավատամ։ Կարոտը տես առնում։
գիտես ինչքան եմ երազես պահի մասին։ Քանի անգամ եմ պատկերացրել իրան քնելուց։ Իսկ հիմա կարամ հանգիստ նայեմ, ոնց ա քնում, ինչ շարժում ա անում, ինչ սովորություն ունի։ Սպո, գիտես, ես կողմից ավելի լավ ա երեխան երևում։ Եթե ուզում ես, ես կարող եմ մյուս կողմն անցնել, որ ողջ գիշեր երեխան աչքիդ առաջ լինի։ Չէ, պետք չի։ Ինչի ենք մեզ անիմաստ տանջում, եթե դու ինձ ես սիրում, ես քեզ։ Եմ կա։ Սպո, խնդրում եմ, խոսի ինձ հետ, ինձ մի անտեսի։ Քո անտարբերությունը ինձ ուղղակի սպանում ա, ես չեմ հավատում, որ քո սերը չկա։ Հա, Սպո, սերը, մեր սերն ենքան ուժեղա, որ բոլոր դժվարությունները ոչինչ են դրա առաջ։ Ու խնդրում եմ էլ չասես, թե չգիտես ով եմ ես քեզ համար։ Ոնց ներմանը տարժանանում։ Պետք չէ, ես մի տանջի, բարի գիշեր։ Ինչ ես անում։ Սպասնը ինչ չիստի բյուր, մնամստեմ։ Ուր ես գնում, Սպո։ Բարձ չասեցի, չեմ ուզում քո հետ պարկեմ։ Եթե ես փակի տակ չեմ աղել, դա չի նշանակում, որ ես չեմ տանջվել։ Ու շարունակում եմ տանջվել քո ջանքերի շնորհիվ։ Դու ես ինձ սառացրել, դու ես սաղի մեջի լավ զգացմունքները սառացրել։ Ու ոչ բերդը, ոչ պագիտակը լնելը, ոչ էլ ազատության կարոտը ինձ ես չի սարկել, դու ես սարկել։